Մեզ մոտ այսպես մոտեցում այսպես է, ով որ այսօր այ Նիկոլ Փաշինյանը, եթե իշնի ասի ներողություն, որ միջև հիմա թերացել եմ, այս պահից ընդունում եմ ձեր բացարձակ ժողովրդավարության գաղափարը, ես ով եմ որ ասեմ չէ։ Մենք սկզբունք ենք ազդարարել, ով որ կընդունի հիմնարար լուծման գաղափարը, բացարձակ ժողովրդավարություն առաջնահերթ հարց, որը նշանակում է մի քանի ամիս հետո նոր ընտրություններ։ Դա նշանակում է այս ընտրությանը գնում ենք, ընդունում ենք նոր սահմանադրություն ընդունելուց հետո վարչապետը առանձին է ընտրվում 2 տարով, պարլամենտը առանձին է ընտրվում 2 տարով եւ այլն եւ այլն։ Այնպես որ բոլոր այն քաղաքական ուժերը, նույնիսկ նրանք, որ մեր մասին շատ վատ գնահատականներ են տվել, այդ բոլորը պարտավոր ենք մոռանալ։ Դոկ կուսակցության շտաբի պետը ուղղակի առաջարկեց, ասում է բարձր կանգնենք այդ բոլոր հարցերից, այսինքն ասում եմ մի բան, որով ես ամբողջ կյանքում ապրել եմ։ Եվ ինձ համար կարևոր չի հայ մարդ է, պատրաստակամությունը հայտնել, երկիրը դարձնել քաղաքացիների սեփականությունը, դրանից կարևոր խնդիր մենք չունենք։ Իսկ քննարկվում է վարչապետի թեկնածու կլինի, եթե համատեղ որոշեք մասնակցել։ Կարող եք պատկերացնել, որ այն քաղաքական ուժը, որ ասում է ես ընդհանրապես այս խուժան ընտրություններին չեմ մասնակցելու, կարող եք պատկերացնել, որ հանկարծ այդ կուսակցությունը, այդ քաղաքական ուժը ասել, մենք ուզում ենք, որ այս ինչ մարդը լինի թեկնածուն, մենք ասենք, ուզում ենք, որ դուք լինեք։ Մեզ համար նշանակություն չունի։ Կարևորը որ դուք կամ որևէ մեկը, որ այս գործընթացի մեջ է, ընդունի, որ բացարձակ ժողովրդավարության սահմանադրության նախագիծը առաջնահերթություն է, եւ դրանից հետո ով էլ լինի վարչապետը, նա կլինի վերահսկողության տակ։ Ով էլ լինի ազգային ժողովի նախագահը, նա կլինի։ Ես մեծ մարդ եմ, երկրորդ չեմ ուզում գնդակահարվել եւս մեկ անգամ, տվել եմ գաղափարը, սիրում եմ 8 ժամ քնել, իսկ վարչապետը պիտի գոնե պատրաստ լինի 6 ժամ քնել։ Ես սիրում եմ մի քիչ քնել հիմա։